Այսօր չկանգնենք աղոթքով մեր ընտանիքների համար, Սատանան կհասնի հաջողության։ Եկեք թող Սատանան քեզի չխաբի, ասի, «Ա, էսի էս կոստյումեր հագած, էսի էս եղբայրը սենց, այն եղբայրը»։ Հակառակ Սատանան ուզում է Աստծո ժողովրդի շեղի, իրարից բաժանի, ծվեն-ծվեն անի, որպեսզի իր նպատակին հասնի։ Բայց եկեք թույլ չտանք, այսօր ինձ ու քեզ Աստծո ժողովրդին, Աստծո եկեղեցին ունի իշխանություն փակելու դժողքի դռները, որպեսզի այդ ամեն բախծությունները չգան մեր կյանքի մեջ, ամեն։ Որովհետև ինչքան նայում ենք, Փառք Հիսուսին մեկ տարի անցավ, խաղաղության մեջ ապրեցինք, շատ լավ ապրեցինք, բայց եկեք հասկանանք, որ օրերը չար են, բարի բան չի սպասվում։ Այսօր խաղաղության համար փառք են տալիս Աստծո, բայց այսօր 10 պատվիրակներն են հանում, այսօր չգիտես ինչի համար մի հատ խաչ գրեցիր վրիդ Անգլիայում, այդտենց առաջադեմ պետության մեջ գործից հեռացնում են։ Ինչի համար, որովհետև դու ինչ որ մեկի զգացմունքները բան ես անում, մարդու իրավունքներին դեմ ես դուրս գալիս, ինչ որ մեկը կնայ կներվի, այ քեզ բան, գիտես դու պատմություն ունես, քո դարերով Քրիստոսին պաշտել ես, եկել ես, ասել ես մի տեղ, որ ի մարդ են հրաժարվում ես, քո պատմությունից խոմ չես կարող հրաժարվես, չէ՞ որ դա այդպես էլ եղել է, չէ՞ որ Քրիստոսի համար դու մարտիրոսվել ես, մանահատակներ ես տվել, Քրիստոսի համար դու չարչարվել ես, դու քրիստոնյա ազգ ես եղել, չէ՞ որ Քրիստոսով լիքը բժշկություններ եւ հրաշքներ ա եղել քո կյանքի մեջ, այսօր դու կարող ես հեշտությամբ հրաժարվել, այսօր բայց մուսուլմանը մի հատ նկարի համար կարա մարդու մորթի եւ այդի մարդու իրավունքների դեմ չի, հանկարծ մի հատ խաչ ես գրում վրեդ, դա մարդու իրավունքների դեմ է, հասկանում ես, որ իրականում ուզում եմ արթնանանք, սիրելիներ, Տերը գալիս է, եւ եթե մենք քնենք, մեր ջրակը չի հերիքի, մեր յուղը չի հերիքի, որպեսզի Տերը երբ գա, մենք դիմավորենք նրան։ Ուղղակի իմ կոչն է, սիրելիներս, քույրս, եղբայրս, մի հայացքդ մի շեղի մարդու վրա, մի կենտրոնանա, գիտես մարդու մեջ բարի բան չկա, ամեն, մարդու մեջ բարի բան չկա, ինչն է, որ կա Տիրոջ շնորհքն է, Տիրոջ ներկայությունն է, Փառք Հիսուսին, ուղղակի սրտիս խոսքն է, որ այսօր, որ եկեք արթնանանք եւ աղոթենք մեր ընտանիքների համար եւ արթուն մնանք, ամեն բան լավ չի, ինչպես մենք կարծում ենք, հարմարավետ նստած մեր հավեսով, հանգիստ, պաշտում ենք Տիրոջը, ոչ, պետք է արթնանալ եւ շատ ավելին անել, ավելին աղոթել, ամեն։